Հարգելի հեռուստատիտող, այսօր մեր զրուցակից վաստակավոր արտիստ, սիրված դերասան Դավիթ Հակոբյանն է։ Պարոն Հակոբյան, դուք ակտիվ մասնակցում եք ընդդիմադիր շարժմանը, անգամ ուսանողներին էիք կոչանում, հա, հավաքվել, մասնակցել։ Ըստ ձեզ, հա, քանի որ ակտիվ մասնակիցներից եք, ինչու շարժումը չհաջողեց հանրության շրջանում լայն կոնսոլիդացիա ապահովել։ Թեմաները մարդկանց հա սրտին չէին դիպչում, թե քաղաքական գործիչները դեմքերը չէին վստահելի։ Այ իմ նախորդ բոլոր պատասխանների մեջ այդ բոլոր պատճառների նկարագրությունն էր վերջին հաշվով։ Հզոր պրոպագանդա, հակապրոպագանդա, հզոր հարցակումներ, ստի տարածում, կեղծիքի տարածում, որը հաճախակի կրկնողության դեպքում դառնում է ճշմարտություն, հուսահատություն, Այս բոլորը նպաստում են։ Ես քաղաքականությունից առանձնապես բան չեմ հասկանում վերջին հաշվով։ Ես դերասան մարդ եմ, արվեստագետ մարդ եմ։ Ես կարող եմ պարզապես անալիզներ անել, ենթադրություններ անել, թե ինչն է լավ, ինչն է հետաքրքիր, ինչն է վատը, ինչն է խանգարում ինձ, օրինակ, ստեղծագործել, այն մեկին ուրիշ բան անել։ Եվ գալիս եմ եզրակացության, որ ոչ մի բան հենց այնպես չի լինում, ոչ մի բան հենց այնպես չի լինում։ Եվ եթե նույնիսկ քաղաքական ուժերը դեռ չեն կայանում, որոնք պետք է ինչ-որ բան փոխեն, ուրեմն դեռ դրա ժամանակը չի եկել, այդպես էլ եմ մտածում, ես ինչ իմանամ, բայց որ չպետք է նստել, սպասել, թե երբ են գալու այդ քաղաքական ուժերը, դա ճիշտ է, դա ճշմարություն է, չի կարելի սպասել, պետք է ամեն, ես օրինակ պատրաստ եմ կանգնելու ցանկացած մարդու կողքին, ով որ այսօր պատրաստ է ինչ-որ բան անել, ինչ-որ բան փոխելու համար, ու միշտ էլ այդպես է եղել, Այնպես չի, որ նախկինում ամեն ինչ լավ էր, հիմա ամեն ինչ վատ է, միշտ էլ այդպես է, լավն ու վատը միշտ իրար կողքի քայլում են, որ պահին որը մի քիչ ավելի ուժեղանում է, նա էլ որոշում է ինչ լինի։ Այո, չի կարելի հոգնել, եւ հատկապես երիտասարդությունը, որը երիտասարդությունը բոլոր հասարակությունների ավանգարդն է, ինչ ուզում եք արեք, երիտասարդությունը ինքն է ավանգարդը, պարզապես այդ երիտասարդներին պետք է ճիշտ ուղղորդել եւ բերել ճիշտ դաշտ։ Հիմա այդ ճիշտ սխալնել, հիմա հանրությունը այնպես չմտածի, թե ես գիտեմ, որն է այդ բացարձակ ճիշտը, ոչ, ես չգիտեմ, նորից եմ կրկնում, ես չգիտեմ, երանի իմանայի, թե ինչ է պետք անել այս հարցերը ուղղելու, այս հարցերին պատասխան տալու համար։ Քանի որ նշեցիք, պատրաստ եք ցանկացածի կողքին կանգնել, հա, ցանկացած քաղաքական գործի, ով որ պատրաստ է շուրջը հանրության համախմբել, հիմա Բագրատի Բազան հայտարարել է, որ առաջիկայում կրկին ակտիվություն է լինելու, դուք շարունակելու եք մասնակցել հավաքներին ու կոչերով հանդես գալ։ Այնքանով, որքանով իմ ուժերը կհերիքի, այնքանով, որքանով առողջությունս թույլ կտա, այնքանով, որքանով դա հնարավոր կլինի, իհարկե, եւ ոչ միայն Բագրատի Բազան, նորից եմ կրկնում, այստեղ խնդիրը անձ չէ, անձը թողեք մի կողմ, խնդիրը հենց խնդիրն է, որը մենք պետք է իրապես վերլուծենք ու հասկանանք։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Հակոբյան։